Իսուր կարդանք Եփեսացիս թղթի 10 գլխից մինչև 20-ը։ Եվ տեսնենք Աստված ինչ ա ուզում իր ժողովրդից։ Որովհետև եթե հիշում եք, անցյալ անգամ մենք Տիմոթեոսի թուղթը կարդացինք, որ արդարների համար չի օրենքը, հապա մեղավորների։ Եվ եթե մենք ուզում ենք արդարանանք, միշտ հիշենք, ոչ մեկն իր գործերով չի կարող արդարանալ։ Արդարությունը Քրիստոսի արած գործն է, որ որպես միջնորդ ու բարեխոս հոր և մարդու մեջտեղ կանգնեց, և մենք արդարացանք միայն, որ ինքը հրճակեց, խաչի վրա ինքը ցանկացած մեղավորից փոխարեն մեռել է։ Բայց իցավ մեր բոլորի սրտի 20-րդ դարի և 21-րդ դարի հավատացյալներն առավել, մենք մտածում ենք, ինչը վերաբերվում է Աստծուն, ինքը 100% պիտի անի, և մենք անելիքներ չունենք, չարաչար սխալվում ենք, որովհետև Աստված իր գործը ունի, և մարդն էլ իր կողմից իր աշխատանքը ունի։ Եթե Քրիստոսը մեզ բերում է արդարություն, ինքը մեզ կոչ է անում, որ այդ արդարության շապիկը մենք կարող ենք չկեղտոտել, եթե միշտ սրբության կյանքի ձգտում ունենանք։ Եվ տեսնենք, ինչ է գրված Եփեսացիս թուղթ, 6-րդ գլուխ, 10-րդ տնից։ Այլևս, եղբայրներ, զորացեք Տիրոջով ու նրա զորության կարողությամբ, ձեր վրա հագեք Աստծո սպառազինությունը, որպիսի կարող լինեք Սատանայի հնարքներին դեմ կանգնել, քանի որ մեր պատերազմը արյունի ու մարմնի հետ չէ, հապա իշխանությունների, պետությունների հետ և այս աշխարի խավար իշխանավորների հետ, երկնավորների մեջ եղող չար ոգիների հետ։ Սրա համար ձեր վրա առեք Աստծո սպառազինությունը, որպեսի կարող լինեք չարության օրը դեմ դնել, ուստի ամեն բան ավարտելուց հետո հաստատուն կանգնել, ուստի ձեր տեղը կանգնեք, մեջքերը ճշմարտությամբ ամրացնելով և արդարության զրահը հագնելով, ոտները ամրացրեք խաղաղության ավետարանի պատրաստությամբ, և ամեն բանի վրա հագեք հավատի վահանը, որով կարող պիտի լինեք չարի բոլոր կրակոտ նետերը մարել։ Հրկության սաղավարտը առեք ու հոգու սուրը, որ Աստծո խոսքն է։ Աղոթքով ու խնդրվածքով ամեն տեղ աղոթք արեք Սուրբ Հոգով, ու այդ բանի վրա հսկեք կատարյալ հարատևությամբ և աղաչանքով բոլոր սրբերի համար, ինձ համար էլ, որպիսի ինձ խոսք տրվի, որ բերանս բացեմ համարձակությամբ ավետարանի խորուրդը հայտնելու, որի համար ես դեսպանություն եմ անում կապանքովս, որպիսի նրանով համարձակություն ունենամ խոսելու, ինչպես պետքն է։ Մենք տեսնում ենք առաքյալը վերջին խոսքով կապանքից է խոսում, ու բոլորիս հայտնի լինի, Պողոս առաքյալը բանտում էր, և բանտը նույնիսկ նրան չէր արգելում ավետարանը ապրելու և ավետարանը քարոզելու, և կապանքի բանտի մեջ եղողը մեզ ասում է, զորացեք եղբայրներ, Տիրոջ զորության կարողությունով։ Ինչու? Որովհետև Պողոսը բանտի կապերով բանտարկված չէր, ինքը Քրիստոսով միշտ ազատ էր, և իր կյանքի փափագն էր, եթե իր խոսքով մեկն էլ իր կյանքը փոխեր, եթե մի մեղավոր իր պատգամով անկեղծ դարձ ապրեր, եթե մի անսուրբ մարդ սրբության կյանքն ապրեր, ինքը իրեն բարձատրված էր համարում։ Եվ տեսնում ենք, որ մեր վրա պետք է, որ հագնենք Աստծո սպառազինությունը։ Ինչու՞։
որպիսի կարողանանք սատանայի հնարքներին դեմ կանգնել։ Ինչ հնարքներ։ Եթե մենք աչալուրջ քրիստոնյաներ ենք եղել եւ ունենք կյանքի փորձ, պիտի վկայենք, որ սատանան ամեն մեկիս յուրովի է մոտենում եւ ամեն մեկիս ուզում է տարբեր ձևերով կործանել։ Ինչու՞։ Եթե ձևը մեկը լիներ, մեկի կործանումից մնացածը դաս կքաղեին, ինքը խորամանկ լինելով ուզում է տարբեր ձևեր որոշի, որ մենք հա մտածենք, չէ, իմը ուրիշի նման չի, երևի սատանայից չի։ Եվ մեզ շատ պետք է Աստծո սպառազինությունը, որը հետագայում թվարկվում է։ Ասում եմ, մեր պատերազմը արյան ու մարմնի հետ չի, հապա իշխանությունների, պետությունների, այս աշխարհի խավար իշխանների հետ, երկնավորների մեջ եղող չար ոգիների հետ։ Տեսեք, չորս բան շեշտեց։ Սրանց ով ինչ լինելը մենք շատ քիչ ենք տեղյակ և կարող եմ ասել, Աստված, եթե իմանար մեզ պետք է, այս հրեշտակային չար զորությունների ամբողջ մանրամասները կսովորեցներ, բայց բոլորի սիգիտություն, որ հեչ պետք չէ, եւ Աստված մեր օգուտ է իմանալով, այնքանով է խոսում, որքանով պետք է։ Գիտեք, երբ զինվորը գնում է պատերազմի, ցանկացած աչալուրջ, հրամանատար, գնդապետ, գեներալ, նրան չի սովորեցնում թշնամու բանակի մանրամասները, հապա նրան լավ վարժեցնում է պատերազմի մեջ։ Ինչու՞, որովհետև դու երբեք չես կարող իմանալ դիմացի մի դիտավորությունը, որ ըստ այդ դիտավորության դուրս գաս իր դեմ, եթե դու վարժ չլինես որպես զինվոր կռվի մեջ, դու ինքդ չկողմնորոշվես, կարող ես անգամ ինչ լինել, մեռնել։ Դրա համար առաքյալի ու շումիտ կնե, որ մեր անձին վերաբերվող, մեր անհատ կյանքին վերաբերվող բաները մեզ սովորեցնի և ոչ թե սանդարամետի զորությունների բոլոր մանրամասները։ Եվ ինչու է շեշտում, մեր պատերազմը արյան ու մարմնի հետ չէ, երբեմն մարդկանց միջոցով է սատանան մեր վրա գալիս։ Եվ մենք չկենտրոնանանք այդ անձի վրա, հապա կենտրոնանանք սատանայի չար գործերի վրա։ Քանի որ այդ բոլոր չորս զորությունները ամեն օր մեր շուրջ բոլորն են, և դրա համար մեզ պետք է, որ մեր վրա առնենք Աստծո սպառազինությունը, որպիսի կարող լինենք չարության օրը դեմ կանգնել։ Շատ կարևոր է, որ մենք ենթարկվենք մեր զորապետին, մեր հրամանատարին, նրա ամեն վարկյան թելադրածին։ Մի անգամ մի մեծ աստվածաբան գրել էր մի գեղեցիկ միտք, մեկ եկավ, ասեց, «Այս աստվածաբանը ամեն ինչ լավ ա գրել, բայց ինչի ա գրել, որ Աստծո խոսքը այդքան կարևոր չի, որքան Աստծոն ամեն վարկյան լսելը»։ Աստծո խոսքը կա մեր բովանդակ կյանքի համար, բայց այս պատերազմի մեջ, եթե այդ վարկյանին քո ականջը Աստծուն ուշադիր չլինի ու չլսի, կարող ես դու այդ վարկյանով մեռնել հազարավոր ճշմարտություններ իմանալով Աստվածաշնչից։ Ճիշտ է, թե չէ։ Ամեն վարկյան մենք Աստծուն պիտի լսենք, որ Սուրբ գրային ճշմարտության թելադրանքը վարկյանական գործադրենք ու կարողանանք մեր թշնամուն դեմ կանգնել։ Ինչի՞ ա պետք, որ մենք դեմ կանգնենք մեր թշնամուն։ Այստեղ երևի շատ քչերս ենք զինվոր եղել, բայց այս ամբողջ կյանքն ա զինվորություն։ Եթե դու քո թշնամուց ընկրկես, թեկուզ մի քայլ հետ գնաց, միշտ իմանաս, մի քայլը վերականգնելն էլ շատ դժվար է, ավելի լավ է երբեք չնահանջել, քան ուզենալ մի քայլ դեպի առաջ գնալ։ Ինչու՞, որովհետև ամեն մի նահանջ,
մեզ գցում է մեր թշնամու ենթակայության տակ եւ նրա ենթակայությունից դուրս բրցնելը, դուրս գալը մեզ ավելի դժվար է գալու։ Եվ ասում է, ամեն բան ավարտելուց հետո հաստատուն կանգնել։ Այսինքն, եթե մենք գիտենք, որ արդեն ես հաղթել եմ Սատանային, ինձ պետք է նաև մի բանի մասին լուրջ մտածեմ, որ ես միշտ հաստատուն կանգնեմ։ Ինչի համար? Ամբողջ եկեղեցու պատմությունը մեզ սովորեցնում է, որ հաստատուն չկանգնող մարդիկ ինչ կարող են անել, նոր հարվածի, նոր հարձակման ենթարկվել ու խորտանվել։ Եվ դրա համար մենք մինչև մեր կյանքի վերջը, օրինակ, ես մի բան ասեմ, մենք շատ սխալ տերմիններ ենք օգտագործում, որոնց վերջը պիտի տանք։ Ես չգիտեմ որտեղից ա եկել, ինչու ա եկել, բայց մի բան գիտեմ, Սուրբ գրքով չի ու պիտի մերժենք։ Երբեմն մենք ապաշխարությունը այնպես ենք ներկայացնում, ոնց որ մի քանի բարերի արտասանություն է։ Եթե ես այդ բարերը արտասանել եմ, հետ բրծավ։ Ոչ։ Մեր ապաշխարությունը ամբողջ մեր կյանքի ընթացքն է, եւ մեր ապաշխարությունը այս երկրի վրա չի որ վերջանում է։ Մեր ապաշխարությունը վերջանալու է երկնքում, երբ Քրիստոսը երկրորդ անգամ որպես դատավորի գա ու մեր գործերը դնի կշերքին եւ իմանանք, թե ով ենք մենք, ինչ չափով ենք վաստակել, վաստակել ենք, թե չենք վաստակել, որ մենք անցնենք վերի կրակով ու տեսնենք մեր գործերը փայտ խոտ եղեգ են, որ պիտի այրվեն ու վերջանան, թե ոսկի թանկարժեք քարեր ու արծաթ են, որ պիտի կրակով անցնելով զտվեն եւ մենք վարդկի արշանանանք։ Ուրեմն միշտ հիշենք, հավատի մեջ հաստատուն կանգնելը կարևոր է, եւ երբ մենք հաստատուն չենք եւ կրկին հարձակման ենթարկվելով մեր թշնամու կողմից պարտվում ենք, ո՞նց ենք մենք պարտվում մեր թշնամուց։ Աստծո պատվիրանները որոնք են։ Պաշտիր քո Տեր Աստծոն, հա՞։ Նրա անունը պարապտեղը բերանդ մի առ, կուրք մի շինիր, որ հանկարծ չփոխարինի քո Աստծոն։ Շաբաթը սուրբ պահիր, որ այսօր մեզ որպես հարության օր, կիրակին հարության օր ենք տոնում, եւ նույն Աստվածը, ինչ ուզենա կփոխի շաբաթը կիրակիով, կիրակին երկու շաբթիով, մենք իրեն պիտի լսենք, ինչու եմ սա շեշտում, որովհետև այսօր քրիստոնյաներ կան, որ ասում են, պատվիրանի մեջ գրված է շաբաթը սուրբ պահեք, դուք ինչու եք կիրակի գնում պատարակի, ինչու եք կիրակին սրբացնում, որովհետև ոչ մեկս Քրիստոսից մեծ չենք։ Եվ այդ Քրիստոսը ինքը Աստված լինելով եկավ ու էս իր հարության օրը դրեց մեկ շաբթին, եւ բոլոր առեակցիալները, որ իրեն հետ ինչ արեցին, 40 օր էլ հարությունից հետո շրջեցին, բոլոր դրվածքները սովորեցին, եկել մեզ այդպես են սովորեցրել։ Մյուսը, որ պատվի քո հորն ու մորը, ես այստեղ ուզում եմ մի բանի արջևել կանգնեմ, որովհետև հաճախ եմ երիտասարդներից լսում, ասում են, ո՞նց պատվեմ, հակառակն է ասում Աստծո պատվիրանի։ Թող ինքը գնա մտածի, ծնողը թող ինքը գնա ու մտածի, թե Աստծո պատվիրանի հակառակն ինչու է խոսում, բայց դու պահելով Աստծո պատվիրանը, նաև ներառ ծնողին հարգելու ու պատիվ տալու պատվիրանը, ինչու՞, այլապես Սատանան կարող է քեզ կործանել։ Մի անգամ մի մարդու վկայություն լսեցի, պատանիների ճամբար են արել, շատերը կամավոր եկել են, ուսուցիչ, խոհարար, այս մեկանող են, մեկանող աշխատեն, ծառայեն Քրիստոսին, հաճելի լինեն ու այդ պատանիներին սուրբ գիրքը սովորեցնեն։
մի քանի տարի էս գործը անելուց հետո այդ տարին իրեն բողոքներ են եկել, ասել են էս ինչ մարդուն ճամբարից չհեռացնես, ոչ մեկս էլ չեն գալու այս ճամբարում ծառայելու, որովհետև ինչ կան կարա մարդը առանց Աստծո խոսքի պատվիրանի իր ուզելով, իր անձով գնա այս գործի մեջ։ Այս մարդն ասում է, տեսար լուրջ պատերազմի առջև էլ ես եմ կանգնած։ Մի խելացի բան էր արել ու ասեց, ես ուզում եմ այս փորձի փոխանակումը լինի, որովհետև շատերս իրարից սովորելիքներ էլ ունենք։ Ասեց, վեր կացա, ում որ գիտեի աղոթող, լուրջ, աղոթքի զորությանը հավատացող անձեր, զանգեցի, ասի, աղոթք արեք, ես մեկի հետ զրույց պիտի ունենա։ Երկու աղոթքի կանգնելուց հետո ասում է, այս մարդուն կանչեցին, ասում եմ, դժվար է մարդուն, ասես, թող գնա, ինչ անեմ, ինչ չանեմ։ Ասում է, մինչ այս մարդը սենյակ կմտներ, մտքիս մեջ եկավ, դու դեռ ոչինչ մի ասա, դու հարցեր տուր իրեն։ Ու դու կիմանաս իրա հոգևոր վիճակն ինչպիսին ա, դրանից հետո կիմանաս խոսելիքը։ Ասում եմ, երիտասարդ տղամարդը ներս մտավ, ես սկսեցի հարցեր տալ։ Տեսա, որ մինչև կհասնենք ճամբարի ուսուցիչների հարաբերությանը, այս մարդը 3 տարի արդեն խռով ա իր ծնողների հետ։ Ասում ա, հարց տվեցի, ասեցի, լավ, եթե 3 տարի այդ աստվածը, որ քո հետ ա, որի մասին դու սովորեցնում ես պատանիներին, չի կարողացել քեզ օգնի, որ ծնողներիդ հետ հաշտվես, վա դու սրանց ի՞նչ ես սովորեցնում, իրենք ինչը փորձարեն, ոնց ապրեն։ Ասեց, գիտես, ես ինքս որոշել եմ, ես ինքս խռովել եմ, ես իմ ծնողների հետ երբեք չեմ խոսել ու չեմ ուզե պարզաբանումներ մտցնել մեր հարաբերությունների մեջ։ Ասում է, ասեցի, լավ, արի այսպես պայմանավորվենք, որ դու գնաս, նախ աղոթես, երկրորդը գնաս ծնողների հետ խոսես, հետո գաս արդյունքի մասին խոսենք, նոր որոշենք մեր հետագա անելիքը։ Ասում այս մարդը գնաց, ես մտածում եմ շատ երկար չպտի գա, որովհետև եթե 3 տարի ինքը հաշտության չի գնացել, կդժվարանա։ Ասում այս մարդը շատ շուտ եկա։ Ասեց, բանիս պարզվում ա, ինքան քուչ բանա, մենք չենք խոսե, իրար հետ չենք ճշտե, բայց լուրջ բան չկա մեր հարաբերությունների մեջ։ Երանի դու շուտ ասեիր, այս դատար բանի համար արժե 3 տարի հորս հետ խռով մնայ։ Դրան ասում է, հաջորդեց, որ մեր ճամբարը արդեն ավարտվում ա, մի տարի հետո պիտի անենք, պայմանավորվեցինք, երբեմն երբեմն ամուսիններով հանդիպեն ինձ հետ ու տեսնենք մնացած բաներում ինչ ա, որովհետև ասում այդ անգամ կինը եկել էր, ասում ինքն էլ ասեց, լսեք, եթե ձեր ես մի խորհուրդ է, այս 3 տարվա գշտությունը հաշտեցրեց, մի խորհուրդ էլ տվեք էլի, մենք էլ ենք շատ իրար հետ վեճը, կռիվ, իրարանցում, երեխեքը, տհաճ բաների շատ ականատեսեն։ Գնացին, ասում ա, մեր պայմանավորվածության համաձայն մի ամսից հետո եկան, ասում ա, այս կինը ասես, չգիտեմ, հրաշք ասեմ, ինչ ասեմ, բայց իր ծնողների հետ հաշտվել ա, ոնց որ մեր կռիվներն էլ են նվազել, ես չեմ կարող ասեմ, ես լուրջ ներդրում ունեմ, որ նվազել են, բայց ավտոմատ նվազել են։ Եվ ասում ա, մինչև հասանք հաջորդ տարին, որ էլի ճամբար պիտի անենք, այս մարդը եկավ, ասեց, գիտես ինչ, ես մտածել էի, ես որ Քրիստոսին ընդունել եմ, ուրեմն իմ կյանքում ինչ կա, ինքն է անում, ես երբեք չեմ մտածել, որ իմ կյանքում բաներ էլ կա, որ ես պիտի անեմ, կռվել եմ, մտածել եմ, ուրեմն Քրիստոսն ա թողում, որ ես կռվեմ, անհաշտություններ եմ մեջտեղ բերել, մտածում եմ Քրիստոսի թույլտվության վայրը, ես ձեր հանդիպումից հասկացա, որ Քրիստոսը իր անելիքը ունի, ես էլ իմ անելիքը, ու ես չեմ արել այդ բաները։
Այդ օրվանից ասեց լրիվ մի շրջադարձային բան եղավ այս մարդու կյանքում։ Այսօր ես ձեզ ասում եմ, ինձնից սկսած բոլորիս կյանքում պիտի լինեն այդ լուրջ շրջադարձները, այլապես մենք Աստծո երեսն էլ գուցե չտեսնենք։ Ես շատ լուրջ հայտարարություն եմ անում, բայց ես իմ հայտարարությունը հիմնել եմ Սուրբ Գրքի ճշմարտության վրա, հիմնել եմ մեր եկեղեցու փորձառու շատ աստվածաբանների, հայրապետների, ճգնավորների, Աստծո խոսքը քննողների վրա։ Եվ այսօր եկել եմ այս ճշմարտությունը ձեզ ասում եմ, ինչու՞, որ դատաստանի օրը չասեք, այդ բեմից երբեք մեզ զգուշացնող չեղավ, որը հաճախ լսում եմ, եթե չի էլ եղել, ես ձեզ ասում եմ, այսօր ես դրա վկան եմ կանգնում, որ այսօր ձեզ այդ հայտարարությունը անում եմ, անհոգ մի ապրեք, ձեր սրբության կյանքի մասին ամեն օր լուրջ մտածեք, լավ իմացեք, որ ձեր առջև մինչև ձեր կյանքի մայրամուտը կանգնած է լինելու մի թշնամի, որի անունը Սատանա է, որը ունի իշխանություններ, պետություններ, չար իշխաններ, չար ոգիներ, անգամ երկնքի ներքո։ Եվ ես բոլորը ձեզ ուզենալու են խաբեն ու տանեն, բայց ի գիտություն նաև ձեզ մի բան էլ հայտարարեմ, խաբնվող ու գնացող մարդիկ չեն կարողանալու Քրիստոսին ապացուցեն, որ ես ուշ չունեի տարավ, Քրիստոսը մեզ ապացուցելու է, եթե ինձ կարչեիր, եթե ինձ հպատակվեիր, եթե ինձ հնազանդվեիր, եթե ինձ աղաղակեիր, ես քեզ պիտի տայ հաղթություն, ոչ թե քո թշնամին քեզ պիտի հաղթեր, հապա դու քո թշնամուն պիտի հաղթեիր։ Ո՞նց պիտի հաղթենք մեր թշնամուն։ Ուստի ձեր տեղը կանգնեցեք, մեջքերը ճշմարտությամբ ամրացնելով և արդարության զրահը հագնելով, ու ոտքերդ ամրացրեք խաղաղության ավետարանի պատրաստությամբ, և ամեն բանի վրա հագեք հավատի, առեք հավատի վահանը, որով կարող պիտի լինեք չարի բոլոր կրակոտ նետերը մարել, և փրկության սաղավարտը առեք ու հոգու սուրը, որ Աստծո խոսքն է։ Տեսեք, թե Աստված մեզ ինչ պատրաստության է կանչում։ Համար առաջինը ձեր տեղում կանգնեք, որն այն տեղը, ո՞նց գտնեմ, որ տեղ այն տեղը, որ կանգնեմ ու որոշեմ, ես այն տեղը, իմ տեղը Քրիստոսի կողքին է, Քրիստոսի խաչի տակ, մնացածները ով ինչ շարքում կուզի թող կանգնի, եթե դու ուզում ես երբեք պարտություն չկրել, ամուր կանգնի Քրիստոսի կողքին, ամուր կանգնի Քրիստոսի խաչի տակ, ինչու, ինչու մենք Քրիստոսն ու խաչը իրարից չենք տարբերում, եթե այդ Քրիստոսը իմ համար մի վայրկյան անգամ մոռացվում է, որ իմ փոխարեն բոլոր տառապանքները հանձն առած խաչերն է, այդ խաչի արյունով է, որ ես ներքավություն, թողություն եմ գտնում, ես ոչինչով չեմ կարող ազատագրվել, այլապես Քրիստոսը կմնա միայն ինձ պատժող Աստված, համաձայն եք թե չէ։ Եթե մենք մոռանանք խաչը, պիտի իսպար մոռացության մատնենք հրկիչ Աստծուն, խաչով է, որ մենք մեր մեղքերը պատժող Աստծո կողքին ունենք, ինչ փրկիչ Աստված։ Եվ Քրիստոսի կողքին կանգնելը չի բավականացնում դեռ, մեջքերը ճշմարտությամբ ամրացնելով և արդարության զրահը հագնելով, շատ կարևոր է, որ մեջքը ճշմարտությամբ ամրանա, ինչի՞, դուք հենց տեսել եք մեջքից հիվանդ մարդ, շատ թույլ է այդ մարդը,
Ինչքան էլ ուրիշ բաներում ունակ լինի, երբ մարդու մեջը ամուր չի, ինքը քիչ բաների կարողություն ունի։ Եվ մեր հավատի մեջը կամրանա միայն ճշմարտությամբ։ Քո կյանքում ամեն արածը ճշմարտացի՞ է։ Եթե չի, ինչ անես։ Ես բազմից եմ ասել, այսօր էլ եմ կրկնում, որ իմանաք ինչ է ճշմարիտ կյանքը, կարդացեք Մաթեոսի ավետարանը, ու տեսեք, այդ ավետարանի բոլոր պահանջներին բավարարում է ձեր կյանքը, եթե չի բավարարում, դուք չեք կարող ճշմարիտ լինել։ Երբեմն մենք բազում պատճառաբանություններ ենք թվարկում, ինչու՞, որովհետև ես ճշմարտության մեջ չեմ ամրացել։ Դրա համար ուզում եմ ձկան նման անընդհատ լողալ, այս մի տեղից են մի տեղը, այն մի տեղից են մի տեղը, բայց հիշեք, մեր թշնամին միայն դրանից կարող է օգտվել և մեր մի մեղքը դարձնել հարյուրը։ Տեսեք, ես 10-ի վրա չեմ կանգնում, ինչու 100-ի, որովհետև ինչքան մենք մեղ գործենք, այդքան սաթայելին հաճույք ու խրախ ճանք ենք պատճառում, որովհետև մեր արարիչ Աստված է եկավ, որ մենք զորություն առնենք ու մեղքին հաղթենք, բայց կրակի լճում դատապարտված սաթայելը միշտ ուզում է մենք պարտվենք ու կորենք գնանք։ Մյուսը ինչ է, որ պիտի անենք, արդարության զրահը հագնել։ Մի քիչ առաջ հիշում եք, ես ասացի, ոչ մեկս արդարություն մեր անձով չենք կարող ձեռք բերել։ Դա Քրիստոսի քավության և թողության արդյունքն է, որ ինքն է մեզ տալիս, ու դա զրահ է մեզ, զրահ։ Իսկ երբ ես կամովի գնում եմ մեղ գործելու, ես Քրիստոսի կողքը կանգնած չեմ։ Համաձայն եք, թե չէ, Քրիստոսի կողքը կանգնած մարդիկ չեն վնասվում սատանայից, Քրիստոսի կողքից գնացած մարդիկ են, ես լուրջ պիտի մտածեմ, ուր եմ ես կանգնած։ Եվ ամեն մի անցուդարձը մեզ կարող է մերկացնել մեր արդարության զրահից, որի կարիքը շատ կարևոր է։ Երբեմն մարդիկ մեզ ասում են, ինչ է, Աստված ասում է, ես իմ գործի տերն եմ, Աստված մեր փրկությունը կիսատ է թողնում, կրկին ու կրկին հիշեցնում եմ, դատաստանի ժամանակ մեզնից սկսած և համընդհանուր մարդկությանը Քրիստոսը պիտի ապացուցի, ես ձեր բոլորի համար փրկագին էի վճարել, բայց դուք ձեր անձնական կյանքով չպահեցիք այդ փրկագինը։ Դուք երբևէ տեսել եք իրենց անձնագիրը կորցրած մարդկանց։ Հա՞, խուճապի են մատնված, լուրջ փաստաթուղթ ինքը այսօր չունի, և կարող է լուրջ փաստերի առջև կանգնել, չէ՞։ Կլինի, որ հանկարծ բերեն, ասեն այս անձնագրիտերը, դու ես, հա՞, արի, այ այսօր այս գործարքն է կատարվել քո անունով, որը քեզ դատապարտում է բանտի։ Կլինի, կլինի, դու ես ես ինչ մարդը, հա, այս բանով այսպես սպանություն է գրանցված, արի պատասխան տուր, ամեն ինչ էլ կլինի, ուրեմն միշտ հիշեք, ձեր արդարության զրահը ձեր շատ կարևոր է, եթե ձեր անհոգ կյանքի պատճառով դուք մերկանում եք ձեր արդարության զրահից, իմանաք, որ կարող է և մահը կանգնած լինի ձեր առջև։ Ոտերդ ամրացրեք խաղաղության ավետարանի պատրաստությամբ։ Ինչի ասում խաղաղության ավետարանի պատրաստությամբ։ Մարդկա իր կյանքը շատ երերուն է, ինչի, ինքը խաղաղության ավետարանին չի հետևել։ Որն է խաղաղության ավետարանը։ Որ մենք Քրիստոսով, բարի վարքով ավետարան ինչ է, բարի լուր, չէ,
այդ բարի լուրի սկզբունքներով միշտ մեր ոտները ամուր պահենք։ Մարդ կա գալիս է, ինձ մեղադրում ես, այո, մեղադրում եմ, բա ոտները դու ուզենաս դնես, ես ինչ ասեմ, գամ քո մեղքին ընկեր, որ ես էլ դատապարտվեմ։ Ի գիտություն մեր բոլորին, մի օր մեկը ինձ ասեց, գուցե այդ չափանիշներով էստեղ մարդ չմնա, թող չմնա, եթե այդ չափանիշները չպիտի բավարարեք ու երկինք մտնեք, ինչու մենք ձեզ դուք մեզ խաբեք, ճիշտ է թե չէ, վերջապես մենք ինչի ենք ամեն օր պատրաստվում, եթե երկինք մտնելը մեր համար պիտի լինի ձևական բան, եթե այդ օրը հրեշտակը պիտի կարդա, Զաքարյան Ջեման դու ես, հա, նայի ես, քո գործերը, դու դատապարտվում ես դժողքին, ինչու, չէ որ ես ճշմարտություններ եմ խոսել, չէ որ ես ասել եմ Քրիստոսը փրկիչ ու Տեր է, բայց արդյոք ես հպատակվել եմ այդ տիրոջը, ինքը միշտ է Տեր է, ես չհրճակեմ էլ Քրիստոսը Տեր է, ձեզանից թակվածներ որ չասի, Քրիստոսը Տեր է, Աստված է, փրկիչ է, չի դադարում Քրիստոսի տիտղոսների գոյությունը, բայց արդյոք մենք բավարարում ենք իր չափանիշներին, շատ լուրջ բան է, ու ասում եմ, դուք պիտի ասեք, բա մենք մարդ ենք, ուզում ենք մեղք չանել, անում ենք, Պողոսնել էր մարդ մեր սրբազան առաքյալը, ինքն էլ մեզ հայտարարեց, ուզում եմ բարին անեմ, չարնա դուրս գալիս, ինչ խղճալի մարդ եմ ես, բայց նույն Պողոսը նաև հաջորդ պայմանը մեր առջև դրեց, ով պիտի ազատի ինձ մեղքի ու մահվան օրենքից, փառք մեր Տեր Հիսուս Քրիստոսին, որը միշտ պատրաստ է մեզ ազատելու մեղքի ու մահվան օրենքից, եթե աղաղակենք, եթե ես Քրիստոսին կանգնեմ ու ասեմ, Քրիստոս շատ եմ ուզում մեղք չգործեմ, օրինակ, այս բանը սախը ինձ պետք է չգողանամ, բայց հա ձեռս էլ ա գնում ուղեղս էլ, մի օր կտանեմ, ինչ կլնի, պահի ինձ, կպահի թե չէ, և որ մեղքը կուզեք դրեք, ես ձեզ մյուս պայմանը կդնեմ, եթե աղաղակեն Քրիստոսը կպահի, եթե մեր ոտքերը ավետարանի պատրաստության ճամփեքով չեն գնացել, մենք միայն մեր անձին մեղադրենք, ամեն բանի վրա հակեք, արեք հավատի վահանը, ի՞նչ է նշանակում հավատի վահան, հավատի վահանը, որ ես ով եմ չգիտեմ, ես ոչինչ եմ, Դավիթն ասում է, ես մարդ էլ չեմ, որդ եմ, ոչ մի բան եմ, ես մի բուր հող եմ, հողը ի՞նչ ենք անում, տրորում ու անցնում ենք, չէ, բայց եթե այս բոլորով հանդերձ, ես իմ հավատի մեջ ամուր լինեմ, Տերը ինձ ի՞նչ կանի, կբարձրացնի, ի՞նչ ապացույցներ ունեմ, ամբողջ հին կտակարանի պատմական ապացույցները իմ աչքի առաջ, գուբը ընգնող այրուցների կերակուր չդարավ, կրակը նետվողը ինքը չվարվեց ու սպարվեց, մեղադրվողը ինքը արդարացավ ու իր թշնամին, հիշում եք Մուրդկեի համար, Համանը մտածում էր, երևի թագավորը Մուրդկեի համար է ասում, ընգնաց մի հատ լավ հայտ բան արեց, որ հենց հասնի այդ օրը, ինքը Մուրդկեին այդ տեղից կախի, ինչ եղավ, իրեն հուսացող, իր հույսը թագավորի դնող անձը, որ թագավորի հրամանով ուրիշին պիտի կախի, այդ նույն թագավորի հրամանը եղավ, որ իրեն այդ բարձր ու լավ պատրաստված կախաղանից կախեք, և որը ասենք, որը, որ օրինակը ձեր կյանքում ձեզ անհանգստացնում է, Սուրբ գրքում կարդացեք, եթե չեք գտնի, եկեք ասեք, ախար իմ պատմության էջերը էստեղ չկա, մենք կօգնենք ձեզ, որ ուղղակի դուք ուշադիր չեք եղել, բոլորիս կյանքի դրվակների պատասխանը Սուրբ գրքում կա։
Եվ երբ մենք այդ բանը մեր վրա առնենք, չարի բոլոր կրակոտ նետերը կարող ենք մարել։ Թվարկածս օրինակները ձեզ փաստ եւ այդ նույն Աստվածը պատրաստ է այսօր էլ մեզ այդպիսին դարձնելու։ Փրկության սահավարտ առեք ու հոգու սուրը, որ Աստծո խոսքն է։ Սատանան շատ ուզում է, որ ես համոզված լինեմ, ես փրկված չեմ։ Ինչու՞։ Որովհետև իմ փրկիչ Աստվածը, Տեր Հիսուս Քրիստոսը, ինքը իմ փրկությունը իր խաչի մահով ապահովել է։ Իր ամբողջ ճանկու երանտն է, որ ես ասեմ, երևի ես չկարողանամ փրկվել։ Դրա համար մեզ պետք է փրկության սաղավարտը։ Սաղավարտը որտեղ են հագնում։ Հա՞, հաստատ։ Հաստատ։ Շատ կարևոր է մեր գլուխը։ Դրա համար այդ փրկության սաղավարտը մեր գլխի վրա ենք հագնում, որ մեր գաղափարների վրա էլ իր սուրը չաշխատի ու չդնի ու ջախջախի։ Ինչ գիտեմ, էլ ուրիշ օրինակի չգնանք, գնանք եթե մական պարտեզի օրինակին։ Աստված ու տենց է ասել, հա, չէ, ճիշտ չի ասել, դուք սենց արեք, Աստված կդառնաք։ Ու իմանանք, բոլորիս ծգտումը, եթե մենք չենք մնում Քրիստոսի ենթակայության ներքո, մենք դառնում ենք, ոչ թե դառնում ենք, մենք համարում ենք, որ չենք Քրիստոսին հավասար։ Իսկ Քրիստոսը երբեք իր հավասարը չունի, ոչ մեկը չկարողացավ հավասարվել Քրիստոսին։ Ինքը միակին որդին է, իր նմանը չի եղել, չի էլ լինելու, և Հայրը ամեն իշխանություն նրա ձեռքն է տվել։ Եվ սուր է տալիս մեր ձեռքը, Սուր Հոգու սուրը, որը Աստծո խոսքն է։ Եթե մենք վարժ չենք Աստծո խոսքի մեջ, մենք չենք հպատակվելու և չենք թույլ տալու, որ Սուրբ Հոգի Աստվածը մեր վրա համապատասխան աշխատանքը տանի։ Համաձայն եք թե չէ։ Մենք շատ լավ պիտի սովորենք Աստծո խոսքը, շատ լավ, բայց ցավոք սրտի մենք համարյա Սուրբ Գրքի բանից ու բամբակից անտեղյակ ենք, ինչու՞, նստեմ ու ուղեղս մի քանի գլուխներով լցնեմ, որ կարողանամ բոլորիդ առջև, եթե հանկարծ մի օր խոսենք, ասեմ, ես գիտեք օրեկան քանի գլուխ եմ կարդում, եթե ես իրական կարդացած լինեի իմ կյանքում կերևար։ Ուրեմն ես կարդացել եմ ու այդ ճշմարտություններին երբեք ուշադրություն չեմ դարձրել, երբեք չեմ մտածել, ես իմ կարդացածից ինչն է այսօր անհրաժեշտ, հենց հիմա իմ կյանքի մեջ, ճիշտ է թե չէ։ Եվ գնանք առաջ, աղոթքով, աղաչանքով ամեն ժամանակ աղոթք արեք հոգիով, ու այդ բանի վրա հսկեք կատարյալ հարատևությամբ ու աղաչանքով բոլոր սրբերի համար, ինձ համար էլ, որպիսի ինձ խոսք տրվի, որ բերանս բացեմ համարձակությամբ ավետարանի խորհուրդը հայտնելու, որի համար ես դեսպանություն եմ անում կապերովս, որպիսի դրանով համարձակություն ունենամ խոսելու, ինչպես պետքն է։ Տեսեք ինչ երկար նախադասություն։ Բայց այստեղից ոչ մի բանը չենք կարող անել ու ասել, եկեք կարճացնենք, այ մարդիկ կան երկար նախադասություններն ինչ են անում։ Աղոթք ու խնդրվածք ամեն ժամանակ արեք հոգիով, Սուրբ Հոգիով, ինչու՞։ Երբեմն մենք մեր աղոթքներն ու խնդրվածքները անում ենք մեր մտքի թելադրանքով, խնդրում ենք այն բաները, որ մեզ պետք չեն, և չենք անդրադառնում այն բաներին, որոնք մեզ պետք են։ Սուրբ Հոգին է կելա, որ մենք անտեր, անդաստիրակ, համաձայն եք, լավ գլուխները տմբացրեք, այո, անդաստիրակ, անկիրթ ու անուշ չմնան։ Բայց մենք Սուրբ Հոգուն դնում ենք մի կողմ, ինչու՞, չէ, քո ղեկավարությունը ինձ այդքան էլ դուր չի գալիս, ես դառնում եմ խեղճ,
դառնում եմ խոնար, դառնում եմ հպատակվող, բայց մի մոռացեք, հենց մեր տիրոջ ուզածը դա է մեզնից։ Եկավ Քրիստոսը, առաջի հրավերքը, որ արեց մեզ, ինչ ասեց, ինձ նմանող եղեք, որ հեզ եմ ու սրտով խոնար, ու այնքան խոնարվեց, որ Հուդան էլ գլուխը կորցրեց, հեշ չմտածեց արարիչ Աստծո հետ գործ ունի, մտածեց Քրիստոս ջան, մի անձ դու մեկնելի ես, վրետ էլ փող կաշխատեմ, դու քո հարցերը լուծի, Հիսուսն իր հարցերը լուծեց, Հուդան չկարողացավ, Սատանայի ուզածը դա է, մենք մեր հարցերը լուծենք, մեր լուծած հարցերով մենք կարող ենք դատապարտվել, ինչի կորուստի, ինչպես շատ-շատ մարդիկ ուզեցին փորձեն իրենց հարցերը լուծել ու դատապարտվեցին կորուստի։ Բայց առաքյալը մեզ կոչ է անում, որ աղոթքով, աղաչանքով, հոգուն հանձնված աղոթենք ու այդ բանի վրա հսկենք կատարյալ հարատևությամբ։ Այսինքն մի օր չաղոթենք, մի ամիս էլ լուռ մնանք, դե այն օրը ինչքան երկար աղոթք արեցի, մարդկա գալիս է, ինքան երկար աղոթք եմ արել, ասում ես լավ, մի օրինակ բեր աղոթքի պատասխանի, ասում ա, չգիտեմ, դու չես աղոթել, դու քո անձի երկի մեջ ընկած, քո անձն ես կերակրել, բայց եթե դու արարիչ Աստծո հետ աղոթած լինեիր խոսած, կիմանայր ինչ է աղոթքի թեման և ըստ դրա կիմանայր, Աստված քո հետ խոսում է թե չէ, մի ուրիշ բան էլ ասեմ, եթե ես անդադար աղոթում եմ ու Աստված չի պատասխանում, ես լուրջ պիտի մտահոգվեմ, ի՞նչն է պատճառը, այ մարդ, ես այսքան Աստծո հետ խոսում եմ ու Աստված իմ հետ չի խոսում, պատճառը կարող է մեկը լինի, ասում է դարձեք ինձ ու ես կդառնամ ձեզ, գուցե ես մեջ կսեմ շրջել իմ տիրոջն ու խոսում եմ, գիտեք երբ ենք մենք մեր մեջ կշրջում, մեր կյանքի դրվակներով, դիպվածներով, ամեն օրյա մեր մտածողությամբ, ամեն օրյա մեր արարքներով, ամեն օրյա մեր նիստուկացով, մենք աղոթքին շատ լուրջ ուշադրություն պիտի դարձնենք և կատարյալ հարատևությամբ աղաչենք բոլոր սրբերի համար, ովքեր են սրբերը, այո, Քրիստոսով սրբվածները և մեր եկեղեցին մի գեղեցիկ ավանդույթյու ունի, մարդուն երբեք ինչ կենթանության օրոք սուրբ չի անվանում, ինչու, որովհետև մարդը միշտ տատանվելու բան ունի, երբեմն մենք մեր կյանքով էլ պիտի ես բանին համաձայնվենք, բերում ես մի հավատացյալի օրինակ, մենք էլ այդ կողքինդ գնաց, մտածում ա, եթե ես են ձեր հավատացյալները հաջող, հետո պատահում ասում ես, այ մարդ, քեզ ինչ եղավ, ես օրվա զրուցից հետո քեզ չեմ գտնում, ասում ա, այդ քո ասած սուրբը, սուրբ ա, ուզում ա աչքդ մտցնի, քանի սուտ, քանի զրպարտանք, քանի բամփասանք, քանի, ինչ ուզում եք անունը դրեք, արելա։ Մենք իրավունք չունենք, ոնց ուզենք այդպես ապրենք։ Եթե ուզում ենք երկինքը ժառանգենք, մեր իրավունքը մեկն է, հետևել Տեր Հիսուս Քրիստոսի ավետարանին։ Այս վերջերում մի գիրք ընկավ ձեռքս, վերնագիրը հետևյալն էր, ավետարան ըստ Հիսուս Քրիստոսի, նա այսուսի, ես ինչ վերնագիր ադրել այս մարդը, և շատ մեծ աստվածաբան էր ու շատ մեծ դիտողություններ էր անում մեր ներկա քրիստոնեական որակի համար, ասում ա, ով ինչ ուզում անում ա, ու իրան քրիստոնյա է հրճակում, բերեք տեսնենք որ ավետարանով, Հիսուսի ավետարանով, Հիսուսի հպատակվողն ա, հրկվածը, սրբվածը, ապաշխարողը, ամեն օր կյանքի ձգտում ունեցողն ա, որ այդ բանը անում ա, և մյուս բանը առաքյալը չի մոռանում հենց իր անձը,
Երբեմն մենք մտածում ենք, «Էս հասարակ ժողովուրդն ով են, ասեմ իմ համար աղոտ կարեք, գիտեք ես ով եմ, ես հավատի տիտան եմ, ես եմ ինձ այդ կոչումը տվել»։ Երեխես փոքր էր, եղբորս տունը շատ իրեն հաճելի, երբ սեփական տուն էր, ազատ էր, լավ խաղում էր, մի օր եկավ, ասեց, «Ես արդեն քերու տղեն եմ, էլ չասես մնա մեր տունը, ես միշտ պիտի գնամ քերու տուն»։ Ասի, «Բայց ո՞նց եղավ»։ Գրպանից հանեց մի թուղթ, ասես, «Տես քերին գրեց վելա ինձ, այսօրվանից ես իրա տղան եմ, պիտի իրանց տանը ապրեմ, իրանց տանը մնամ ու իրենց բակում ամեն օր խաղամ»։ Գիտեք սա ինչի ասեցի, հաճախ մենք կտես թղթեր ենք գրում դնում մեր գրպանները, ու մեզ թվում ա մեր նման քրիստոնյա կա, բայց որ Աստված հանկարծ երկնքից մի հրեշտակի ձեռով մեզ նամակ ուղարկի, ինչ կգրի մեջը։ Դրա համար ինչքան մեծ կլնես հիմի, հիշի, քեզնից փոքրը չկա։ Ինչ գիտեմ, Հիսուսը ասեց Երանի ինչերին, մանուկներին, ով երեխու նման, խելքը մի քիչ կգտնի, որ բաների չի հասնում, ով կիմանա ինքը անզորը, անկարողա։ Հիսուսի ամենամեծ խորհուրդները դրանց հետա։ Իսկ մենք որ մտածում ենք, էլ ով գիտի իմ նման ավետարան, էլ ով կա ինձ նման, իմացի հենց այդ պահին ամենաանկած վիճակը տա։ Եվ Պողոս առաքյալը հայտարարում է, «Ես Քրիստոսի դեսպանն եմ ու դեսպանություն եմ անում»։ Թեկուզ բանտից, ես ու դու Քրիստոսի դեսպանն ենք։ Եթե կարծում ենք, թե դեսպանն ենք, դեսպանը իրավունք չունի իր ղեկավարի, երկրի ղեկավարի կամքից դուրս որևէ բան արտահայտելու։ Եթե իմ ու քո ղեկավարը, իմ ու քո Տերը, իմ ու քո Փրկիչը, Թագավորը Հիսուս Քրիստոսն է, ուրեմն մենք էլ եթե դեսպանություն անենք, պիտի այնպես ապրենք, որ նրա կամքից դուրս ոչինչ չհրապարակենք, այլապես ինչ կանենք, պատասխանատվության առջև կկանգնենք։ Ուրեմն աղոթենք, թող Տերը մեզ զորություն լինի։ Ոնց որ այսօր իր առաջկերի մեջ ենք նայում, դատաստանի ժամանակ կարողանանք և մարդկանց աչկերի մեջ նայել և Աստծո։ Այլապես, եթե մեր աչկերը գետին կախեցինք, իմանանք, ինչ ենք, մեր բոլոր չար գործերը չենք թողել Քրիստոսը մեր վրայից մաքրի, ու մեր չար գործերը մեզ տանելու են կրակի լիճը, որի Թագավորը, ինչպես մեր լուսավորիչ հայրապետն է հրճակում, նա երբեք Սատանա չի ասել, ասել է հակառակասեր, որովհետև Սատանան միշտ սիրում է Աստված ինչ ասի, ինքը հակառակն անի։ Մի ընկերացեք հակառակասերին, ոչ մեկս չընկերանանք հակառակասերին, այլապես մեր հավիտենականությունը կորուստ է, բայց Քրիստոսին ապավինողը, ամենախեղճը, ամենաթույլը, երկնքի փառքն է վայելելու, Քրիստոսի անմա աստվածային ներկայությունը վայելելով, փառք ամենասուրբ երորդությանը, ամեն։